Տիկին Բաթոյան, ընդհանուր առմամբ կխնդրեմ ներկայացնեք ազգային ժողովի աշխատանքներին ինչպես է գնահատում, հաշվի առնելով, որ մի քանի օր էր ձեզ կրտուկների, այսպես բռունցքների ձևով հարցը հասաբռունցքներին, և այդ կերպ էին հարաբերություններ պարզում պաշտոնյաները, պատգամավորները, որքանով էր դա ընդունելի, և ըստ ձեզ որտեղից եկավ խնդիրը։ Իհարկե ֆիզիկական ուժի կիրառումը ընդունելի չէ որևէ պարագայում, բնականաբար մենք չենք էլ ակնկալում, որ պիտի ավելի, այսպես ասած, խաղաղ մթնոլորտ լինի, բայց այդ հակասությունները պետք է լինեն քաղաքական խոսքի մակարդակում, ուստի ֆիզիկական բռնությունը միանշանակ մերժելի է և անընդունելի, բայց կարծում եմ ունենք այն, ինչ ունենք, և գոնե ազգային ժողովի ձևավորման փուլում մենք արձանագրեցինք այն պատկերը, որը տեսանք ցավոք բոլորս, բայց կարծում եմ, որ հույս եմ հայտնում, որ հետագա աշխատանքները, որոնք ավելի ուղված կլինեն արդեն բուն գործընթացին, այս կնորեն զրական նախաձեռնություններին, ծրագրերի քննարկմանը, վերահսկողական մեխանիզմների իրականացմանը, որ ունի ԱԺԸ-ն, այս ոլորտում ավելի կառուցողական և ավելի գործընկերային կլինի իշխող կուսակցության և ընդդիմադիր ուժերի համագործակցությունը։ Դուք ինքներդ արդյոք կողմ չէիք լինի, որպեսզի Արցախի հարցերով հանձնաժողով առանձին ստեղծվեր, որը կոչված կլիներ զբաղվելու հենց իրենց խնդիրներով, նաև այստեղ գտնվող արցախցիների հարցերով։ Մենք այս հարցը քննարկել ենք նաև լեագումարնիստի ժամանակ, որովհետև նաև այս մոտեցումը կարայի այդպիսի հարցադրումներ, բայց մեր հիմնավորումը հետևյալն է, որ բոլոր հանձնաժողովները նախ զբաղվում են այդ հիմնախնդիրներով, և օրինակ ինձ համար տեխնիկապես դժվար է պատկերացնել, թե եթե սոցիալական խնդիրներին վերաբերող հարցեր կա, որ հանձնաժողովը պետք է քննի, եթե կրթության վերաբերող հարցեր կա և այլն, այսինքն եթե մենք այս տրամաբանությամբ շարժվենք, ապա այս հանձնաժողովը, քանի որ հանձնաժողովները մասնագիտական են, ապա այս հանձնաժողովը պիտի ինչ-որ սուպեր մասնագիտական հմտություններով օժտված պատգամավորների մի թիմ լինի, որտեղ ամեն ինչ պետք է քննարկվի։ Բացի այդ, հիմնական ծրագրերը, որոնք իրականացվում են Արցախի Հանրապետության քաղաքացիների համար, այդ թվում Հայաստանում բնակվող, իրականացվում է կառավարության կողմից, այսինքն ազգային ժողովի անելիքները ավելի շատ գուցե վերահսկողական, օրենսդրական մեխանիզմների հետ են կապված, այսինքն ծրագրերը, աջակցությունը, բուն գործունեությունը իրականացվում է կառավարության միջոցով, նաև միջկառավարական համագործակցության միջոցով, ուստի չեմ կարծում, որ դրա անհրաժեշտությունը կար, որովհետև Արցախի համար աշխատում են բոլոր հանձնաժողովները։ Տիկին Բաթոյան, արդյոք դες ավելի հարմարավետ չէիք զգում նախարարի կարգավիճակում, քան ազգային ժողովում որպես պատգամավոր։ Ես ասեմ, որ քաղաքական գործիչը չպիտի իրեն հարմարավետ զգա, այլ պիտի ծառայություն իրականացնի։ Ասեմ, որ աշխատանքները բնականաբար տարբեր են իրենց բնույթով, կառավարությունում դեռևս գոնե իմ այս մեկ ամսվա աշխատանքի ընթացքում ունեցած տպավորություններով շատ ավելի ծանրաբեռնված է աշխատանքը, շատ ավելի անհամեմատ մեծ ծավալի աշխատանք է իրականացվում և անհամեմատ մեծ ծավալի պատասխանատվություն կա։ Ազգային ժողովում բնականաբար այլ է բնույթը, և ուստի կարծում եմ, որ քաղաքական գործիչը պիտի առաջնորդվի ոչ թե իրեն կոմֆորտ զգալու առաջնահերթությամբ, այլ ծառայությունը ավելի արդյունավետ իրականացնելու մղումով։ Նկատի ունեմ այստեղ այն, ինչ դուք ուզում եք նաև այդ ծառայության մատուցման շրջանակներում իրականացնել, խնդիրների լուծման առումով, արդյոք ավելի արդյունավետ կլինի այստեղ աշխատանքը։ Ես կարծում եմ, որ կարող եմ նաև որպես օրենսդիր մարմնի ներկայացուցիչ աջակցել կառավարությանը, և մենք հենց նաև այդպիսի առաքելություն ունենք, այսինքն ավելի սերտ պիտի լինի մեր համագործակցությունը։ Պիտի նշեմ, որ ի դեպ իմ կարծիքով նաև կառավարությունից եկած, ազգային ժողով եկած այն անձինք, որոնք նախկինում պաշտոնյային տարբեր ոլորտում պատասխանատվություն էին կրում կառավարությունում, իրենց հետ լրացուցիչ արժեք են բերել, և խմբակցությունը կարծում եմ այսպիսով շատ ավելի մի փոքր ուժեղացել է, և այս փորձի փոխանակումը շատ կարևոր է, այսինքն նախկին կառավարության անդամների, որոնք հիմա ԱԺԸ-ում են, և ազգային ժողովի պատգամավորների, ուստի այս ֆակտորը պիտի ավելի սերտ համագործակցության ուղիներ ստեղծի կառավարության և ազգային ժողովի միջև։
Ընդդիմությունը, որը ձեզ կրտուկների մասնակից մի կողմն է, կողմն էր, և դա բոլորը տեսան, այսպես կադրերում, և ընդհանուր առմամբ այն թեզերը, որ իրենք են առաջ տանում, առաջ մղում, դուք ինչ եք կարծում այս մթնոլորտում, այս իրավիճակում, արդյոք հնարավոր կլինի ընդդիմության հետ աշխատել, և իրենց կողմից դուք տեսնում եք այդ ազդակները, որ պատրաստ են, պատրաստակամ են աշխատելու իշխանության հետ։ Իհարկե առանձին անձանց դեպքում դա տեսանելի է, որովհետև այո, կառուցողական նաև քննադատություն, իհարկե շատ ավելի քիչ, բայց ես կարծում եմ, որ մենք ուղղակի պարտավոր ենք աշխատել, այսինքն ուզենք թե չուզենք, մենք մանդատ ենք ստացել, և իշխոր կուսակցությունը, և ընդդիմադիր պատգամավորները մանդատ են ստացել աշխատանքի համար, աշխատելու և ավելի լավ Հայաստան կերտելու։ Իհարկե գուցե այդ ճանապարհները մենք տարբեր կերպ ենք պատկերացնում, բայց մեր առաքելությունը մեկն է, և ուզենք թե չուզենք, մենք պիտի աշխատենք, կհամագործակցի ընդդիմադիր խմբակցությունները, կհամագործակցեն թե ոչ, դա այլ հարց է, իրենց որոշելիքն են բնականաբար, բայց մենք ունենք բավարար մեխանիզմներ և բավարար ձայներ, մեծամասնություն, որպեսզի կարողանանք նաև մեր օրակարգը և այն մանդատը, ինչի համար, որով մենք եկել ենք ազգային ժողով, և այն խոստումները, որոնք տվել ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, իրականացնենք։